Էլիոր Վավասկ, Էլի միլիոնների խաղարկություն ամենօր։ Այս անգամ միլիոններից բացի շահում ես նաև 100 ֆրիսպին։ Կուտակիր տոմս սեր կատարելով online casino միսիաները։ Մասնակցիր օրվա խաղարկություններին ու հնարավորություն ստացիր շահելու քո միլիոնը։ Վիբետ, խաղացեք հաճույքի համար։ Դե ինչ ողջույն բոլորին, հարգելի մարզասեր հասարակություն, ասեմ մի անգամից, որ մեր մասնակիցները պայքարում են այս հրաշալի iPhone 13-ի համար, որը մեզ տրամադրել է iBolt հեռախոսների եւ աքսեսուարների խանութը, ինչպես տեսնեք նաեւ զեղչեր են լինելու, բայց դրա մասին մի փոքր ուշ, կարևորը iPhone 13-ն է, որի համար պայքարելու են մեր մասնակիցները։ Դե իսկ մեր մշտական եւ հավատարիմ գործընկերն է Vibet ընկերությունը, ում հետ մենք այս հրաշալի եւ հետաքրքիր հակամարտությունը կազմակերպել ենք, այս ուդին տեսնում եք, չէ՞, գրիր հաճույքի համար։ Մի քանի իմաստ կա հարգելիներս։ Դե ինչ, երկար բարակ չխոսեմ եւ հրավիրեմ եմ այստեղ 100 եզրափակչի մասնակիցներին, եւ նրանցից առաջինն է մարդ, ով ապացուցեց, որ ոչ միայն նա կարողանում է հրաշալի երգել, նա նաեւ կարողանում է շատ լավ 11 մետրանոց հարվածներ իրացնել, դիմավոր է Գևորգ Մարտիրոսյան։ Գև ջան, ցույն ոք ցույն, շատ ուրախ եմ էլի ձեզ տեսնել այստեղ նույն վայրում։ Ես կարծում եմ յուրաքանչյուր փուլում, որ դու տեսնես, միայն ուրախ կլինես։ Ես միշտ ուրախ կլինեմ, որ ձեզ միշտ տես։ Իսկ ուրա Գև ջան, մեր փոքր աղջիկը։ Անտեղ աղջիկը։ Արի, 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 արի papայի մոտ, արի, արի, արի։ Հələ հանի տեսնենք, անցյալ անգամ ոնց էր ցույց տվեցին, որ ակումբից էս հաջողություն բերես papային։ Ահա տեսնում եք, հայրը եւ որդի Մարտիրոսյանները։ Ահա ջան, որ այսօր papa ոնց է, լավ է խաղալու։ Հա, վստահ ես, որ հաղթելու է։ Այո։ Իսկ դու կհաղթես, թե papa ինչ ես կարծում։ Ես։ Իսկ ճիշտ է։ Իսկ էս iPhone-ը, որ հաղթեց քոննա լինելու։ Հա, էս iPhone-ը։ Հա։ Հա, դե ուրեմն այս խոսքի վրա մնում ես տեղ։ Հա, հա, մնում ես տեղ ու հրավիրում ենք papa-ի այսօրվա հակառակորդին։ Իսկ Գևորգ Մարտիրոսյանի հակառակորդը արդեն ասել ենք նախորդ վերջին 1-2 եզրափակչի ժամանակ, հենց այդ եզրափակչի հաղթողն էր, միանձնավորություն, ում ձայնը հենց լսում ենք միանգամից, պատկերացնում ենք ֆուտբոլ միանձնավորություն, ով կարողանում է հրաշալի մեկնաբանել այն ամենը, ինչ տեղի է ունենում ֆուտբոլային դաշտում, եւ հիմա նա կգա եւ կմեկնաբանի իր նախորդ այդ վերջին 1-2 եզրափակչի այդ հաղթական իր հարվածները։ Գև ջան, դուրս կգա, ես գամ երկեմ տեղը տախմերս։ Դիմավոր եք Էդուարդ Քալանթարյան։ Էդ ջան, հարգանքներես։ Ես ինձ պատճառը որն էր, Էդ ջան, որ թողեցի, որ ես մեր փոքր աղբերս տեղը լինի, կմոտենաս այստեղ։ Հիմա նայ Էդ ջան, եթե դու հանգած այսօր հաթես, ես փոքր աչքերին եմ։ Ես երեխուց iPhone-ը կարելու ես խելես տամ, ես աշխերս։ Դու բա հենց շրեկի կատվի աչքերով հենց հատ նայ։ Նայ Էդուարդ ջան, նայ։ Ջերասիս մեջ գալու է։ Հասկացա, իր գրողները կազմակերպել։ Ես նախ ասեմ, որ ոչ մի դեպքում Գևորգի հակառակորդը չեմ, ես ուղղակի մրցակից եմ այս խաղում եւ շատ լավ ընկեր կյանքում։ Ինչպես տեսնում եք, ճիշտ հայերենով փոքր։ Այս դրա համար անգամ եթե պարտվեմ, կուրախանամ Գևորգի համար։ Ես խնդրելու երկու դեպքում էլ շահում եմ։ Լավ, տղեր, եկեք, եկեք։ Ամենից փոխադարձ։ Դինա ձեր տվեք, տղեր ջան։ Բայց մենք այդ iPhone-ը կրելու ենք, էլ այդ այսպեսի մտքում։ Շո ջան։ Մենք խփենք այդ iPhone-ը, հաստատ շատ եմ մտածում, խամ։ Արեստական ինտրիգ եմ ուզում գցեմ։ Դե լավ, տղեր ջան, չինգաչում գնաց։ Մեզ նախապես ասել էին, որ ով է հարցը դարձել, հավանի դրա համար մենք բացեցինք։ Եկեք չինգաչունգով որոշենք։ Այլ անիվաս չկան։ Դե միաթը ենք փորձում, միաթը։ Ես սկսեմ։ Դու կսկսես։ Եկեք ողջունեն Գևորգին Կասպարով, Գև ջան, այդ հրաշալի համբույրները ես կարոցել եի շատ։ Գև ջան, պրեմիա ունես այսօր։ Տաքսի փող եք տալու։ Եվ Արփին Արզումանյանը, Արփին ջան, Էդ ջան, պատրաստ ես։ Համեցի։ Դե ինչ եք ասում, լասեք։ Ասում ենք, որ շատ լավ է։ Ես բայց Գևոս դնես, որ շատ ուրախ դժվար է։ Անկեղծ Գևը, հա, շատ լավ է կանգնում, անցած անգամ ինքը մի քիչ սառած էր, մենք էլ ենք սառած, հավայի գլորում ենք, մտնում էր, բայց Գևորը, չէ, երբ որ ինքը իր կլասի վրա է այսօր, ես համոզված եմ։ Դա հիմա տեսնում եք, շատ դժվար կլինի։ Այս առաջին հարվածը շատ վտանգավոր է լինելու է։
Ֆենոմենալ է։ Մեծ Գևորգի խոսքի վրա շատ վարդ։ Դենջ Գևջան, ես առաջարկում եմ, որպեսզի դու գնաս պատրաստվես։ Ես էս հարվածից հետո պատրաստվում եմ։ Աֆեր։ Շատ լավ։ Հիմա սպասենք Էդուարդին։ Էդուարդ, խնդրում եմ մոտեցի եւ մեկտաբանի, որովհետեւ ես կարծում եմ ֆենոմենալ սեյվ կատարեց։ Ես իհարկե դասեր պետք է քաղած լինեմ։ Նախորդ չի ծայ։ Այս նույն հարվածը պետք էր անել ավելի վերև, որովհետեւ այս բարձրության վրա հասնում է Գևորգը։ Շատ վերև, դժվար։ Այո, բայց ֆենոմենալ սեյվ էր, ես ֆանտաստիկ, շատ գեղեցիկ։ Դե ի՞նչ, հիմա տեսնենք Գևորգի առաջին հարվածը ինչպեսին կլինի։ Դե Ես կարծում եմ նույն որակի հարված էին երկուսնել, բայց սա ավելի ցածր էր երևի, հա։ Նույնն էր, ուղղակի լավ մասին հաջող հատվածին չդիպավ ձեռքի, բայց բավական ձիք էր։ Դե ի՞նչ տեսնենք Գև ջան, շատ լավն էր, բայց դժվարությամբ գնաց, չէ՞։ Բարթեր մի քիչ բախտս բերեց։ Դե ֆուտբոլային բախ, ֆուտբոլային աստվածները կողքից էին Գևորգին սկսեցին։ Դա համենայնպես գուշակեց։ Սա թերևս առաջին դեպքերից էր, որ Գևորգ քանկյունը գուշակեց ու չկարողացավ ետ մնալ։ Դե ի՞նչ, հիմա տեսնենք ինչ է ստացվում։ Եվ Գրգին Կասպարով։ Գրգին Կասպարով։ Էդվարդ։ Էդվարդ, բայց բարձրության բարդ դասեր չեմ կարող։ Չէ, էլի նույն հարմար դա բարձություն էր, շատ հարմար։ Ես ամեն անգամ հույսս դնում եմ, որ չի կռահի անկյունը։ Բայց շատ հարմար։ Ես կարծում եմ ցածր լիներ, շատ ավելի դժվար կլիներ իր համար։ Միգուցե։ Բայց էլի համենայն դեպս, ինչպես ասում են, բայց վատ 11 հարված լավ բռնող չկա, վատ խփող կա, այսպեսի խոսք կա։ Համենայն դեպս։ Դե հասկանում եմ, բայց հիմա ինչև է։ Տեսնենք բավական բարդ իրավիճակը, եթե Լարված վիճակ եւ քայլի վրա Գևորգը բռնելիս։ Բայց քոն առաջին հարվածի ժամանակ ես համաձայն չեմ, ինքը շուտ գնաց, պարզապես կրայեց անկյունը։ Գև ջան, բրավո Գև ջան։ Լարվածությունը գագաթնակետին է։ Այո, երկուսից ոչ մի հատ։ Այո, նույնիսկ Գևորգը երկեր պակում։ Էջ ջան, վճռական հարվածա։ Ես կարծում պետք է խփել։ Հիմա քեզ չեն խանգարում, տրամադրվիր։ Ինչ ես կարծում, Գև, ոնց կգնա։ Ահա։ Տեսնենք։ Գև։ Գևոր, դու այսօր գազան ես, Գևոր։ Ես անցած ձեր խաղը նայել եմ, Էդուարդ ջան, շատ լավ էր, բայց այսօր երևի ձեր օրը չի։ Դե, ամեն ինչ արժևում է։ Գևոր, ես կարծում եմ հիմա Էդուարդի ճակատագիրը քո ձեռքերում է։ Հիշի որքան են ակես գովել քո խաղերի ժամանակ։ Եվ այսպես վճռական հարված Գևորգ Մարտիրոսյանի կողմից տեսնեն Գևորգ Կասպարովը կփայի խաղի մեջ Էդուարդ Քանաթարյանի եւ չէ։ Վերջացավ այսօր այս քանով։ Շնորհակալություն, Թիտոգա, ալ գնա պապե շնորհավորի։ Էջան, կարծում եմ բավական հետաքրքիր ու արդար պայքար տեղ ունեցավ։ Գև ջան, բրավո։ Բայց լարված է, տղեկ ջան, շնորհակալություն։ Բախտը, որի անունն է Գևորգ Կասպարով։ Ես էլ իրար Գևորգի դեմ չկարողացա ուշ։ Պատյաս կարին իրար։ Գևորգը որ հավաքվենք, ասում է, սարը շուտ կտան։ Դե շնորհակալություն տղեկ ջան։ Ես սկզբում ասել եմ, շատ ուրախ եմ Գևորգի համար, ես նա Ուրեմն բարագայն նաև ասեմ, որ մեր փոքրի հայացքի իրան արեց, էլի, որովհետև սիրտը չդիմացավ Էդուարդի։ Գաղտնի զենք օգտագործում եք։ Դե շնորհակալություն տղի ջան, շնորհակալություն Էջ ջան, շատ շնորհակալ եմ։ Կհանդիպենք կիսաեզրափակչում։ Մայստրոյա բայց։ Միանշանակ, դա չի քննարկվում։ Գև ջան, շնորհակալություն։ Այդեք ծափարեն Գևորգին, բրավո։ Արփին Էջ ջան, շնորհակալություն։ Պրեմիա ունես։ Չխոլը կոննա։ Կարող եք գնալ, հարգելիներս, լավ մնացեք, հաջողություն։ Դե ինչ, հարգելի բարեկամները, ավարտվեց 1/4 եզրափակչի հակամարտությունը, որտեղ բավական լարված, բայց միևնույն ժամանակ բավական խոշոր հաշվով հաղթեց Գևորգ Մարտիրոսյանը, իսկ Էդուարդ Քալանթարյանը մրցաշարից դուրս մնաց։ Ես կարծում եմ, որ Գևորգ Կասպարովը կրկին ֆենոմենալ ելույթ ունեցավ, բայց միակողմանի էր, այսպես ասած։
Քալանթարյանի հարվածները շատ բարձ հարվածներ էին, բայց նա ետ մղեց, ոչ պակաս բարձ հարվածներ էին նաև Գևորգ Մարտիրոսյանի հարվածները, սակայն Գևորգը չկարողացավ դրան ետ մղել, ինչև է Գևորգը միևնույնը ֆենոմենալ էր, հրաշալի էր, ես կարծում եմ, որ կրքերը թեժանալու են և էլ ավելի հետաքրքիր հակամարտություններ են տեղի ունենալու սպորտ բաթլի շրջանակներում։ Դե իսկ այսօր այսքանը շնորհակալություն Վիբետ ընկերությանը, որ մեր հավատարիմ գործընկերն է, և այս հուդին ես ի պատիվ նրանց կրում եմ և կրեք հաճույքի համար, ինչպես ասում են, իսկ այս iPhone 13-ը կամաց-կամաց մոտենում է իր տիրոջը, այսպես ասում, շնորհակալություն iBolt-ի հեռախոսների և աքսեսուարների ցանցին։ Ինչևէ, մնացեք մեզ հետ, կրեք հաճույքի համար, ձեզ հետ էր Սպորտ Բաթլը, մի քիչ էլ Վահե Խաչատյանը, աջակցություն։ Դու էլ դարձիր ավելի հաջողակի ամենահաջողակներից մեկը։ 15 միլիոններ, Mercedes GLA-ներ, BMW X6 ու ավելին, online casino-յում։ VIP-անիվ ու հաջողակը պտտելու օրը 2 անվճար շանս։ VBET, խաղացեք հաճույքի համար։